2026 թվականին փետրվարի 12-ին Պանարմենիա հեռուստաալիքով կցուցադրվի «Ուրիշի ընտանիքի» սերիալի 66-րդ սերիան, որը խոստանում է դառնալ ամենահուզիչներից մեկը։ Արշակի պատմությունը, ով տարիներ անց ստիպված է խախտել իր տված խոստումը և վերադառնալ Հայաստան, ստանում է նոր խորություն։ 10 տարի առաջ Աշոտն ու Շուշանը մեծ դժվարությամբ հասան Ամերիկա, երդվելով չվերադառնալ հայրենիք, մինչև չիրականացնեն իրենց բոլոր նպատակները։ Սակայն ճակատագիրը այլ կերպ դասավորվեց, Շուշանի վաղաժամ հեռանալը Արշակին ու նրանց դստերը՝ Արևին, թողեց միայնակ։ Արշակի ներքին պայքարը, խոստմանը հավատարիմ մնալու և ընտանիքի կանչին արձագանքելու միջև, ներկայացված է զգայուն ու համոզիչ ձևով։ Քրոջ ավտովթարի լուրը դառնում է շրջադարձային պահ, և սերիալը ցույց է տալիս, որ կյանքը հաճախ ավելի ուժեղ է, քան մարդը։ Ինձ համար առանձնահատուկ է այն գաղափարը, որ որքան էլ աշխարհը մեծ լինի, միշտ կա մի անկյուն, որը կանչում է տուն։ «Ուրիշի ընտանիքին» կրկին ապացուցում է, որ սա ոչ միայն ընտանեկան դրամա է, այլ պատմություն արմատների, ընտրության և վերադարձի անխուսափելիության մասին։